Ուրեմն բարև ձեզ, բարև բոլորին։ Ուրեմն շատ հաճույքով ընդունեցի այս առաջարկը, որ պատմեմ մեր լաբորատորիայի աշխատանքների մասին եւ մասնավորապես մի խնդրի վրա, որ մենք աշխատում ենք, դա մարդու տեսողության լավացնելն է։ Դրա մասին հիմնականում կխոսեմ ես այսօր։ Ուրեմն իմ ծրագիրը այսօրվա հետևյալն է, ուրեմն նախ կսկսեմ կարճ ներկայացնեմ իմ մասին եւ մեր համալսարանի մասին, մի քանի խոսք ասեմ, որից հետո կխոսեմ իմ լաբորատորիայի գիտական գործունեության մասին, դրանից հետո արդեն կխոսեմ մարդու տեսողության խնդիրների մասին եւ թե ինչպես ենք մենք այդ խնդիրները փորձում լուծել, okay? Ուրեմն եւ վերջում կարող ենք քննարկել հարցերը։ Ուրեմն շատ արագ իմ մասին, ես Երևանում եմ ծնվել, սովորել եմ համար 123 դպրոցում, հետո համար 3 դպրոցում, սովորել եմ ֆիզիկայի ֆակուլտետում Երևանում, հետո մոտ 6 տարի սովորել եմ Մոսկվայում, նրանից հետո վերադարձել եմ Հայաստան մոտ 1.5 տարի եւ հետո 3 տարի աշխատել եմ Ֆրանսիայում, որից հետո տեղափոխվել եմ Կանադա եւ արդեն համարյա 26 տարի Քեբեկում եմ ապրում։ Ուրեմն եթե գումարային նայենք 6 տարի այստեղ, 3 տարի այստեղ, 26 տարի այստեղ, համարյա 30 տարի ապրել եմ ֆրանսերեն խոսող միջավայրերում, դրա համար ներողամիտ կլինեք, որ որոշ տերմիններ հայերեն մեծ հավանականությամբ չեմ հիշելու, այնպես որ օգնության կարիք կունենամ։ Ուրեմն Քեբեկ, ուրեմն Լավալի համալսարանը գտնվում է Քեբեկ քաղաքում, այստեղ, իսկ որպեսզի համատենք, ուրեմն Հայաստանը այստեղ է, եւ Քեբեկ քաղաքը Քեբեկ նահանգի մայրաքաղաքն է, այսա Քեբեկ նահանգն է Կանադայում, մոտավորապես 1.6 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքով եւ մոտավորապես 8.5 միլիոն բնակչությամբ։ Ուրեմն քաղաքը հիմնականում ֆրանսիական ոճով է կառուցված, չնայած տեղական մշակույթը ունի շատ ուժեղ ազդեցություն նաեւ անգլիական մշակույթից եւ իռլանդական մշակույթներից։ Շատ ձյուն է գալիս այստեղ, երբեմն կարիք կա փորել, որպեսզի գտնեք ձեր մեքենան, եւ բայց ամառը շատ սքանչելի է, իսկ աշուն ուղակի ահա կարող եք տեսնել, սա այն ճանապարհն է, որով ես սովորաբար գնում եմ համալսարանից դեպի տուն։ Ուրեմն մեր համալսարանը, Լավալի համալսարանը որոշ արժեքներ է առաջ դնում, դրանցից մեկը որ հետաքրքիր է, դա հարգանքը մարդկանց տարբերությունների նկատմամբ, որ մարդկանց փորձենք հասկանալ իրանց տարբերությունը եւ իրականում ինչքան փորձում ենք ինձ հասկանալ տարբերությունը, այնքան հասկանում ենք, որ մենք շատ ավելի նման ենք, քան թե տարբեր։ Հումանիստ մոտեցումը եւ վերջապես քննադատական մտածելակերպը, որ իմ համար շատ կարեւոր է որպես գիտնական։ Ուրեմն սա իմ խումբն է 2 տարի առաջ մոտավորապես եւ դուք արդեն կարող եք պատկերացնել, թե ինչքան տարբեր տեղերից են գալիս ուսանողները։ Օրինակ, եթե սկսեմ Հայաստանից, Դավիթը, Տիգրանը, Սոնան, Հարությունը, ես, հետո Ֆրանսիայից Լուին, Ալիսը, Էմիլին, Անին, Լոյիկը, ունենք նաև ուսանողներ Ուկրաինայից, Սաշան եւ Անաստասիան, Սենեգալից տեխնիկական աշխատող, մի խոսքով շատ ինտերնացիոնալ թիմ ունենք իմ լաբորատորիայում, Դավուդը Իրանից է, ուրեմն մեր լաբորատորիայում աշխատում ենք տարբեր խնդիրների վրա, բայց հիմնականը դրանք նյութերն են, հեղիկ-բյուրեղային նյութերն են, որ ես կբացատրեմ մի քիչ ավելի ուշ դա ինչ է նշանակում, եւ լույսը, ուրեմն օրինակներ բերեմ, մի օրինակ մենք աշխատում ենք մանրաթելերի վրա, մշակում ենք մանրաթելեր, որ կարողանանք մարդու երակի միջով մտցնենք մարդու մարմնի մեջ, որպեսզի կարողանանք ջերմաստիճանը չափել վիրահատությունների ժամանակ օրինակ։ Մենք աշխատում ենք, մշակում ենք ապակիներ, որոնք կարող են լույսը անդրադարձնել խիստ որոշակի ձևով, օրինակ առավոտյան եւ երեկոյան լույսը մտնում է ջերմոցի մեջ, որպեսզի տաքացնի, որտեղ սառն է,
Իսկ կեսօրին, երբ որ շատ տաք է եղանակը, այս ապակիները անդրադառնում են լույսը, որպեսզի ջերմոցը շատ չտաքանա։ Ուրեմն մենք աշխատում ենք նաև ոսպնյակների վրա եւ այդ ոսպնյակներով կարող ենք օրինակ կառավարել լույսի տարածումը, ինչպես տեսնում եք, նույն լույսով մենք մեր հեռախոսով կարող ենք լույսի ձևը փոխել, հարմարացնել լույսի ձևը ըստ ձեր ճաշակի, ըստ ձեր աշխատանքի։ Մենք նաև այդ նույն ոսպնյակները օգտագործել ենք, որպեսզի կարողանանք այսպես կոչված օտոֆոկուս ոսպնյակներ բջջային հեռախոսների համար եւ մի օր հույս ունենք, որ մարդիկ կունենան լամպեր, այսպիսի լամպեր, որոնք կարող եք ուղղակի ամրացնել ձեր տանը ու ձեր հեռախոսով կառավարել ձեր լույսի տեսքը։ Ուրեմն մենք նաև աշխատում ենք ուղեղի վրա։ Ես ուսանող ունեմ, որ օրինակ հարությունը, որ փոքրիկ միկրոսկոպ է պատրաստել, չգիտեմ տեսնում եք, որ մենք կարող ենք ամրացնել մկան գլխի վրա եւ հետազոտել իր ուղեղը, երբ որ մուկը տարբեր գործողություններ է կատարում։ Եվ վերջապես մենք աշխատում ենք բակտերիաների հետ, որովհետեւ որոշ բակտերիաներ, օրինակ E. coli բակտերիան, որոնք այսպես պոչեր ունեն եւ կարող են շատ արագ տարածվել մարմնի մեջ, ուրեմն մենք հետազոտում ենք այդ տարածման մեխանիզմները եւ հայտնաբերել ենք, թե ինչպես են նրանք կարողանում փոխել իրենց լողանալու ուղղությունը, որը շատ կարեւոր է, որ երբ որ նրանք գրավում են մարդու մարմինը։ Մի ուրիշ օրինակ, մենք աշխատում ենք այս միջատների վրա, եթե դուք տեսնում եք, մոծակի նման միջատ է, որը կոչվում է պարազիտոիդ, որովհետև իր ձվերը դնում է այս փոքրիկ մժերների մեջ, եւ երբ որ ձվերից ձագեր են դուրս գալիս, նրանք սնվում են, սպանում են այս մժերին եւ սնվում են այդ մժերով։ Առաջի բնազդաբար ենթադրությունը կլիներ, որ ինչ չարն են այս պարազիտոիդները, բայց իրականում բնության մեջ չար ու բարի չկա, եւ կոնկրետ այս հանգամանքում այս պարազիտոիդները մեր ընկերներն են, որովհետեւ հենց այս մժերներն են, որ շատ մեծ վնաս են հասցնում տերևներին, լույսերի տերևներին, եւ մենք կարողացել ենք լույսի օգնությամբ կառավարենք այս միջատների ակտիվությունը, այսինքն մենք կարող ենք նրանց գրգռել կամ քնացնել, կախված թե ինչ գույնի լույսով ենք իրենց ազդում, եւ նույնիսկ կարողացել ենք ցույց տալ, որ եթե օրինակ կապույտ լույսը մի քիչ ավելացնում ենք, մենք կարող ենք կառավարել էգ եւ որց ձագերի ծնվելը իրենց ձվերից, այսինքն փոխանակ քիմիական նյութեր օգտագործենք, որպեսզի ղեկավարենք բալանսը, մենք կարող ենք դա անել լույսի օգնությամբ, որը շատ ավելի էկոլոգիական առումով շատ ավելի հետաքրքիր է։ Աշխատում ենք նաև տարբեր տեսակի միջատների վրա, օրինակ բզեզներ, փորձում ենք հասկանանք, թե ինչպես են նրանք փոխազդում մեկը մյուսի հետ եւ բույսերի հետ, աշխատում ենք նաև դեղերի վրա, որպեսզի հասկանանք, թե դեղերը ինչպես են տարածվում մարդու մարմնի մեջ։ Մի խոսքով շատ հետաքրքիր, իմ համար շատ հետաքրքիր խնդիրների վրա ենք մենք աշխատում։ Ուրեմն, բայց այսօր մենք ավելի շատ կխոսենք ուրեմն տեսողության խնդիրների եւ դրանց լուծման մասին։ Ուրեմն, բոլորդ էլ գիտեք, որ մարդու տեսողությունը տարբեր տեսակի խնդիրներ կարող է ունենալ։ Առաջինը, որ մեր զգայունությունը կարող է թուլանալ կամ լույսը, որ հասնում է մինչև մեր աչքի ներքին պատերին, կարող է թուլանալ։ Կան նաև աբերացիաներ, որոնք աղավաղում են պատկերը։ Պատկերը կարող է դեռ պարզ լինել, բայց աղավաղված։ Եվ վերջապես հեռավորության ակոմոդացիան։ Բոլորդ էլ գիտեք, որ մենք ստիպված ակնոցներ ենք կրում, որովհետև տարբեր հեռավորությունների վրա չենք կարող միօրինակ տեսնել։ Եվ հենց դա է մեր հիմնական թեման այսօրվա։ Ուրեմն, եթե մենք խոսում ենք տեսողության մասին, մենք անպայման պետք է խոսենք լույսի եւ ոսպնյակների մասին։ Ուրեմն, լույսը շատ ցափազանց կարևոր դեր է խաղացել մարդու զարգացման, ընդհանրապես ոչ միայն մարդու, այլ բոլոր տեսակի կենդանիների եւ բույսերի, եւ բնական է, որ մարդիկ փորձել են հասկանալ եւ նկարագրել լույսը։ Հիմա որոշ դեպքերում, երբ որ լույսը կլանվում էր, մարդիկ դիտել են եւ տեսել են, որ այնպիսի տպավորություն կա, որ լույսը կտոր-կտոր է կլանվում։ Դրանից մարդիկ սկսել են մտածել, որ ուրեմն լույսը պետք է մասնիկ լինի։ Սակայն այլ իրավիճակում, երբ որ մարդիկ հետազոտել են լույսի տարածումը,
տեսել են, որ լույսը շատ նման է ալիքին, եւ երկար տարիներ բանավեճեր են եղել, թե արդյոք լույսը մասնիկ է, թե ալիք։ Իրականում, եթե մենք մի փոքր համեստություն ունենանք, պետք է ընդունենք, որ մենք ամեն ինչ չի, որ տեսել ենք, ամեն ինչ չի, որ գիտենք։ Այնպես որ երբ որ մենք մի նոր երևույթ ենք տեսնում, այդ երևույթը բոլորին էլ պարտավոր չէ լինի մեր տեսածներից անպայման մեկը կամ մյուսը։ Հիմա դուք գուցե կմտածեք, ինչի ենք այսքան քննարկումներ անում, եթե այդպես է։ Իրականում բնականաբար կան մի քանի հիմքեր։ Առաջի հերթին մենք մարդը հետաքրքրասեր է, այնպես որ մենք ուզում ենք հասկանանք մեր միջավայրը։ Երկրորդ, մարդը հիմնականում սիրում է հարմարավետությունը, եւ երբ որ մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ մենք մտածում ենք կամ հավատում ենք, որ հասկանում ենք, թե ինչ է կատարվում մեր շուրջը, դա մեզ տալիս է հարմարավետության զգացումը։ Եվ վերջապես ամենակարևորը, եթե մենք կարող ենք նկարագրել ինչ-որ երևույթ տվյալ պայմաններում, դա նշանակում է, որ մենք կարող ենք նաև գուշակել, կանխատեսել, թե այդ երևույթը իրեն ոնց կպահի այլ պարագաներում, այլ պայմաններում։ Այդ ժամանակ մենք կարող ենք դիտավորյալ կերպով ստեղծել այդ պայմանները եւ օգտագործել այդ երևույթը։ Դրա համար այս բոլոր քննարկումները բոլորովին իզուր չէին։ Հիմա, քանի որ մենք այսօր խոսելու ենք խնդիրների մասին, որտեղ հիմնականում լույսի տարածումն ենք քննարկելու, դրա պատճառով մենք կօգտագործենք նկարագրելու ձևը, որը ավելի շուտ ալիքի է նման։ Այսինքն լույսը կքննարկենք որպես ալիք։ Եվ ձեզնից համարյա բոլորը երևի տեսել են, երբ որ կաթիլ ընկնում է ջրի մակերեսի վրա, ոնց է ինչպես են ստեղծվում ալիքներ, եւ այդ ալիքները տարածում են կենտրոնից դեպի դուրս։ Դա բոլորի համար շատ պարզ իրավիճակ է։ Եթե դուք մի քիչ ավելի մոտիկից նայեք, կամ ասենք վերցնեք ավելի մեծ մասշտաբով ալիքներ, կտեսնեք, որ կարելի է ձևակերպել, կարելի է ասել, որ սա ալիքի ճակատն է։ Եղավ, այսինքն սա ալիքի ճակատն է, եւ ալիքը տարածվում է իր ճակատին ուղղահայաց ուղղությամբ։ Խնդրում եմ հիշեք սա, ուրեմն տեսեք այստեղ ճակատը, եթե սա է, ապա էներգիան տարածում է այս ուղղությամբ, իսկ եթե այստեղ ճակատը սա է, ուրեմն էներգիան տարածում է այս ուղղությամբ։ Ես կխնդրեմ, որ դուք հիշեք այս մի օրենքը։ Հիմա մի երկրորդ օրենք կա, որ շատ կարևոր։ Եթե դուք վերցնեք օրինակ լույսը եւ ուղարկեք ձախից աջ եւ պատկերացրեք, որ սա լույսի ճակատն է, ապա որոշ ժամանակ հետո լույսը կհայտնվի այստեղ։ Բայց եթե դուք ճանապարհին մի ապակու կտոր դնեք, նույն ժամանակահատվածում լույսը ավելի քիչ ճանապարհ կանցնի։ Այսպեսով այնպեսի տպավորություն է ստեղծվում, որ լույսը ավելի դանդաղ է տարածվում, ասենք ապակու մեջ կամ պլաստիկների մեջ, քան թե օդի մեջ։ Եվ այստեղից անմիջապես այս երկու դիտումից հետո կարելի է միանգամից ասել, իսկ եթե մենք վերցնենք մի ապակու կտոր, որ այսպեսի տեսք ունի, որ մենք բոլորս գիտենք, դա ոսպնյակն է, եւ այստեղ ես նկարել եմ կտրվածքը, ապա եթե ապակին ծայրերում ավելի բարակ է, քան թե կենտրոնում, ապա ես կարող եմ դիտել լույսի տարածումը ձախից դեպի աջ, եւ եթե սկզբում լույսի ճակատը հարթ էր, ապա այս ապակու կտորից անցնելուց հետո լույսի ճակատը կշեղվի, ինչի, որովհետեւ կենտրոնում սա շատ ավելի շատ ժամանակ կվերցնի անցնելու, քան թե ծայրերում։ Եվ եթե դուք հիշում եք առաջի օրենքը, էներգիան տարածվում է ճակատին ուղղահայաց ուղղությամբ, այսինքն տարբեր կետերում էներգիան կտարածվի ուղղահայաց եւ կստանանք կիզակետում, այսինքն ֆոկալիզացիա։ Եվ սա շատ կարևոր գործիք է եւ պրակտիկ առումով եւ մեր տեսանելիության առումով։ Ուրեմն, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե մարդու աչքը ինչպես է տեսնում, մենք պետք է հիշենք երկու շատ պարզ օրենք։ Ուրեմն առաջի օրենքը, որ եթե մենք մի ոսպնյակ ունենք եւ այդ ոսպնյակը առանցք ունի, այստեղ, ապա այն ճառագայթները, որոնք գնում են զուգահեռ առանցքով, նրանք անպայման պետք է շեղվեն ու անցնեն ֆոկալ կետով, կիզակետով։ Երկրորդ օրենքը, եթե ճառագայթները անցնում են ոսպնյակի կենտրոնով, ապա նրանք շարունակում են նույն ձևով, նրանք չեն շեղվում։ Եթե դուք այս երկու օրենքը հիշեք, կհասկանաք, թե ինչպես է աչքը աշխատում։ Ենթադրենք սա մի օբյեկտ է, որը մենք լուսավորում ենք, ինչ-որտեղ այստեղ տեղադրում ենք մեր ոսպնյակը, որոշ կիզակետային հեռավորությամբ, եւ հիմա արդեն կարող ենք կառուցել այս օբյեկտի պատկերը այս կողմը։ Ինչպես? Օրինակ, տեսեք, եթե լույսը
լուսավորում է գլուխը, մարդու գլուխը, ապա գլխից տարբեր ուղղություններով լույսը ցրվում է։ Բայց քանի որ մենք երկու օրենք գիտենք, լավ, կարող ենք այս երկու դեպքը քննարկել։ Եթե ճառագայթը զուգահեռ է առանցքին, նա պետք է շեղվի եւ անցնի կիզակետով։ Եվ եթե ճառագայթը ուղիղ անցնում է կենտրոնով, նա հենց այդպես էլ պիտի շարունակի։ Եվ եթե այստեղ իրենք հատվում են, դա կլինի գլխի պատկերը։ Եթե մենք ուզում ենք ոտքերը նայենք, ապա լույսը ուրեմն լուսավորում է ոտքը, ոտքից լույսը ցրվում է բոլոր ուղղություններով, բայց քանի որ մենք երկու օրենք գիտենք լավ, եկեք հենց այդ երկուսը օգտագործենք։ Ուրեմն ճառագայթը, որը գնում է զուգահեռ առանցքին, պետք է շեղվի եւ անցնի կիսակետով, իսկ ճառագայթը, որը դեպի կենտրոն է գնում, նույն ձևով պետք է շարունակի։ Եվ քանի որ իրենք այստեղ են հատվում, այստեղ կլինի ոտքերը։ Հենց այսպես է աշխատում մարդու աչքը։ Բնականաբար առաջի հայացքը որ տալիս ենք, ինչ է նշանակում, մենք աշխարհը գլխի վայր ենք տեսնում։ Եվ այո եւ ոչ, որովհետեւ իրականում մեր ուղեղը ուղղում է այս փոքրիկ սխալը եւ մենք իրականում տեսնում ենք աշխարհը ոնց որ նա կա։ Բայց դրա համար մեզ պետք է ուղեղ, որը իրականում աչքի հետ միասին զարգացել է դարերի ու հազարամյակների ու միլիոնավոր տարիների ընթացքում։ Այդ ուղեղը իրականում չափազանց բարդ մեքենա է եւ եթե օրինակ մենք մեզ հարց տանք ինչով է դա հիմնականում բաղկացած, ապա կարող ենք տեսնել այս նեյրոնները, որոնք մոտարապես որոշ դեպքերում կարող են հասնել մինչև 100 միլիարդի, ուրեմն սա նեյրոնի գլուխն է, սրանք թևերն են, որոնցով նեյրոնը հաղորդակցվում է հարևանների հետ, եւ սա պոչն է, որ կոչվում է աքսոն, որով նա ազդանշաններ է ուղարկում մյուս նեյրոններին։ Ուրեմն ամեն մի նեյրոն կարող է ունենալ մոտավորապես 10,000 միացում, եւ այս միացումներն են, որ շատ կարեւոր են, որովհետեւ երբ որ մենք ինչ-որ մի բան ենք սովորում, այդ ժամանակ մենք ուժեղացնում ենք որոշ կապեր այստեղ եւ թուլացնում ենք որոշ այլ կապեր։ Այսինքն միայն քանակը կարևոր չի նեյրոնների, այլ նաեւ թե քանի կապ ունեն եւ ինչ կապեր ունեն։ Եվ շատ հաճախ ցավոք սրտի կամ բարեբախտաբար մեր ուղեղը չի ենթարկվում մեր տրամաբանությանը։ Հաճախ մեր ուղեղը գործում է լրիվ ուրիշ օրենքներով եւ մեզ տալիս է ինֆորմացիա, որ այնքան էլ օբյեկտիվ չի։ Օրինակի համար ամենակարևոր, ամենահետաքրքիր դեպքերից են օպտիկական իլյուզիաները։ Որոշ մարդիկ գուցե կմտածեն, որ կարմիր գծերի հեռավորությունը այստեղ ավելի փոքր է, քան թե այստեղ։ Բայց իրականում, երբ որ մենք հանում ենք կլոր նկարները, տեսնում ենք, որ իրականում կարմիր գծերը զուգահեռ են իրար, ոչ մի տարբերություն չկա, ոչ մի իրանց հեռավորության մեջ։ Եթե նայում ենք օրինակ այսպիսի պատկեր, այնպիսի տպավորություն է, որ A կետից B կետը գնալուց գծերը բարձրանում են ձախից աջ, բայց իրականում երբ որ հանում ենք այս քառակուսիները, տեսնում ենք, որ իրականում գծերը շատ ուղիղ են։ Եվ վերջապես, երբ որ նայում ենք այսպիսի պատկեր, այնպիսի տպավորություն կա որոշ մարդկանց մոտ, որ A սյունյակը ավելի բաց գույն ունի, քան թե B սյունյակը այստեղ։ Բայց երբ որ մենք հանում ենք հորիզոնտալ սև գծերը, տեսնում ենք, որ իրականում նրանք նույն գույնը ունեն։ Այնպես որ հաճախ մարդիկ ասում են, պետք է տեսնեմ, որ հավատամ, ցավալի է, բայց երբ որ նույնիսկ տեսնում եք, չպիտի հավատաք։ Եկեք վերադառնանք մեր ուրեմն աչքի տեսողությանը։ Ուրեմն աչքը այսօր կառուցված է հետևյալ ձևով։ Այնիջանից միշտ չէ, որ այդպես է եղել։ Օրինակ 550 միլիոն տարի առաջ աչքը ընդամենը մի կետ էր, որը կարող էր ուղղակի զգալ լույս կա, թե չկա։ Հետո տարիների ընթացքում այնիջանից այդ ժամանակ մենք ուրեմն ունեինք նույն ընդհանուր նախնին, ինչ որ ութոտնուկը։ Այդ ժամանակ, երբ որ մեր նախնիները եւ ութոտնուկի նախնիները նույնն էին, այդ ժամանակ ուրեմն աչքը շատ պրիմիտիվ էր։ Բայց ժամանակի ընթացքում ուրեմն աչքը զարգացավ եւ այսօր ոչ միայն կարող ենք մենք տեսնել լույս կա, թե չկա, այլ նաեւ կարող ենք պատկերներ տեսնել։ Ուրեմն ո՞նց ենք տեսնում պատկերները։ Առաջի հերթին մենք ունենք մի ոսպնյակ, որը դեպի դուրս է նայում օդի հետ։ Նրանից հետո մենք ունենք դիաֆրագմա, որը մի անցք ունի, որը թույլ է տալիս ղեկավարել էներգիայի մուտքը դեպի աչք։ Օրինակ, եթե շատ ուժեղ է լույսը, այս անցքը փոքրանում է, որպեսզի քչացնի լույսը, իսկ երբ որ մենք մթության մեջ ենք, այս անցքը մեծանում է, որպեսզի հնարավորինս շատ լույս մտնի, որ կարողանանք պատկերը զգանք։ Նրանից հետո կա ներքին ոսպնյակը, մենք հիմնականում սրա մասին ենք խոսելու այսօր, որը իրականում կախված է պատերից,
այս մկանների օգնությամբ կոչվում է Siller-ի մկաններ, այս թելերի օգնությամբ կախված է ընդհանուր պատերից։ Եվ ամենակարևոր էլեմենտներից մեկը դա ռետինան է, այստեղ մոլեկուլներ են, որոնք լույսը կլանում են, արտադրում են էլեկտրական ազդանշան եւ այդ էլեկտրական ազդանշանը ուղղվում է դեպի մեր ուղեղը։ Ուրեմն մենք բոլորը շատ ծանոթ ենք աչքի դերին, որը տեսնելն է, բայց հաճախ մոռանում ենք, որ աչքը ունի նաև շատ ուրիշ կարևոր դեր, օրինակի համար, որպեսզի ղեկավարի մեր բիոլոգիական ցիկլը։ Իրականում, երբ որ մենք տեսնում ենք լույս, օրինակ առավոտյան, երբ որ մենք տեսնում ենք ավելի կապույտ լույս, դա արթնացնում է մարդու օրգանիզմը, այն ժամանակ, երբ որ երեկոյան, երբ որ լույսը դառնում է ավելի դեղին ու կարմրագույն, մեր օրգանիզմը սկսում է արտադրել մոլեկուլներ, որ մենք պատրաստվենք քնելու։ Սա կոչվում է սիրկադիան ցիկլը եւ ծայրահեղ կարևոր է։ Օրինակ մարդիկ, ովքեր խախտում են այս ցիկլը, լուրջ առողջական խնդիրներ են ունենում եւ իմ գոլեգաներից մեկը Իվոն Ռենոտը Բելգիայից մշակել է մի հատուկ տեսակի ակնոց, օրինակ այս ակնոցը, որը մարդիկ կարող են կրել եւ այս ակնոցի միջոցով ստանալ պակասող լույսը եւ կարգավորել իրենց սիրկադիան ցիկլը։ Ուրեմն վերադառնանք մեր աչքի տեսողական ֆունկցիային, եւ ինչպես է դա կատարում, ենթադրենք ձախից մենք ունենք լույս, որը ընկնում է աչքի վրա, բնականաբար առաջի ոսնյակով որոշ բեկում է տեղի ունենում, այն լույսերը, որոնք հանդիպում են դիաֆրագմայի պատերին, բնականաբար նրանք չեն անցնում, իսկ այն լույսը, որը անցնում է անցքով, երկրորդ անգամ է բեկվում, այս անգամ արդեն ներքին ոսպնյակով եւ մենք պատկերը կառուցում ենք մեր ռետինայի վրա, ըստ որում ռետինայում կա մի տեղ, որտեղ մոլեկուլները շատ խիտ են ու ամենալավ տեսողությունը այստեղ է, կոչվում է ֆովեա։ Ուրեմն առաջի խնդիրները, որ մենք կարող ենք ունենալ տեսողության ժամանակ, դրանք աբերացիաներն են ու աղավաղումներն են։ Օրինակ պատկերացրեք, որ դուք ունեք ձեր աչքի ոսպնյակը այսպես, եւ եթե մենք այս օղակների օգնությամբ նկարագրենք այս ոսպնյակի մակերևույթի թեքությունը, ապա իդեալական դեպքում, ասենք, ունենք շատ սիմետրիկ գեղեցիկ օղակներ, բայց եթե ինչ-ինչ պատճառներով մարդու աչքի ոսպնյակը դեֆորմացված է, թեքված է, ապա այդ ժամանակ կարող ենք ունենալ մակերևույթ, որը օրինակ ձգված է հորիզոնտալ ուղղությամբ եւ դա կոչվում է աստիգմատիզմը։ Եվ այլ դեպքում, եթե օրինակ ոսպնյակի այս կենտրոնն է շեղված, այդ ժամանակ դա կոչվում է կոմա։ Սրանք հիվանդության տեսակներ են, որոնք հաճախ հանդիպում են օրինակ մարդկանց մոտ։ Հիմնական խնդիրներից մեկը, որ ես նշել եմ արդեն, դա ակոմոդացիայի խնդիրն է, որ ցավոք սրտի մենք չենք կարողանում, մեր աչքը չի կարողանում տեսնել բոլոր հեռավորությունները միանման լավ որակով։ Հիմա պատկերացրեք, որ սա մեր աչքն է եւ սա մեր ներքին ոսպնյակն է։ Եվ որպեսզի այդ ներքին ոսպնյակը կարողանա մոտ օբյեկտներ տեսնի, նա պետք է լավ փքված լինի, ուժեղ լինի եւ այդ ժամանակ այս մոտ օբյեկտից դուրս եկող ճառագայթները ուժեղ կբեկվեն եւ կհայտնվեն մեր ռետինայի վրա։ Այդ ժամանակ մենք լավ կտեսնենք այս օբյեկտը։ Բայց նույն վիճակում, եթե մենք ուզենայինք տեսնել հեռու օբյեկտ, ապա այդ ժամանակ, քանի որ այս ոսպնյակը շատ ուժեղ է, այդ ճառագայթները կբեկվեն եւ կհանդիպեն ավելի շուտ։ Այսինքն ռետինայի վրա պատկերը աղավաղված կլինի, այսինքն ավելի շուտ մշուշոտ կլինի, ոչ թե աղավաղված։ Եվ բնականաբար մեր ուղեղը դա կնկատի եւ ազդանշան կուղարկի էլեկտրոնային դեպի Siller-ի մկանները, այստեղ իոնային բաղադրությունը կփոխվի եւ այս մկանը կկծկվի։ Երբ որ այս մկանները կծկվում են, ձգում են այս ոսպնյակը եւ այդ ժամանակ մեր ոսպնյակը դառնում է ավելի տափակ։ Եթե հիշում եք, եթե ինքը շատ տափակ լինի, ապա ոչ մի ֆոկալիզացիա չի լինի։ Հիմա, երբ որ այս ոսպնյակը տափակում է, այդ ժամանակ հեռու օբյեկտները հեշտ ֆոկալիզացվում են ռետինայի վրա։ Դե բնականաբար նույն տափակ վիճակում ուժը լինելով շատ թույլ, մենք չենք կարող մոտ օբյեկտները ֆոկալիզացնենք ֆովեայի վրա, ռետինայի վրա, նրանք ֆոկալիզացնեն ավելի ուշ, այսինքն ռետինայի վրա մենք պատկերը կտեսնենք մշուշոտ։ Երբ որ երիտասարդ ժամանակ այս process-ը բավականին լավ է աշխատում։ Մենք կարող ենք այս վիճակից անցնել մյուս վիճակին։ Ցավոք սրտի տարիների ընթացքում այդ ընդունակությունը կորում է։ Այստեղ տեսնում եք այդ ակոմոդացիայի ու փոփոխման
ընդունակությունն է, իսկ այստեղ տարիներ են, ինչպես տեսնում եք 40-50 տարուց հետո մենք արդեն ընդունակ չենք այդպիսի փոփոխություններ անելու, ձգելու եւ փոխելու մեր ներքին ոսնյակի ուժը։ Որոշ գիտնականներ իմիջիայլոց սա իմ գրաֆիկն է, իմ համար շատ կտրուկ տեղի ունեցավ օրինակ այդ փոփոխությունը։ Ուրեմն որոշ գիտնականներ պնդում են, որ այս կորուստը նրա պատճառով է, որ մեր սիլերի մկանները թուլանում են տարիքի հետ։ Ուրեմն մի ուրիշ խումբ գիտնականներ մտածում են, որ մկանները ուժեղ են մնում տարիքի հետ, բայց մեր ներքին ոսպնյակն է կոշտանում։ Իսկ երբ որ նա կոշտանում է, ապա դժվար է ձգել եւ տափակեցնել։ Իմիջիայլոց, եթե դուք տեսնում եք, այստեղ օղակներ կան, դա շատ նման է, երբ որ ծառ եք կտրում, ուրեմն տարիների ընթացքում այս օղակների թիվը մեծանում է։ Այստեղ կաղապար կա ու կամ տոպրակ, որը միշտ նույնն է մնում ու ձգվում է ավելի շատ, երբ որ մենք մեծանում ենք, բայց մի պահ կա, որ ըստ գիտնականների սա դառնում է շատ կոշտ, դրա համար մարդու մկանները ընդունակ չեն կառավարել իր տափակությունը։ Բնականաբար, եթե մենք ուզում ենք տարբեր հեռավորություններ տեսնել, տրադիցիոն լուծումներ կան, օրինակ կոնտակտային ոսպնյակները կամ ակնոցները, սակայն այս լուծումները ժամանակի ընթացքում չեն փոփոխվում, այսինքն եթե դուք էլի ուզում եք տարբեր հեռավորություններ տեսնել, կամ պետք է ակնոցը հանել, կամ պետք է օգտագործել կիսատ ապակիներ տարբեր օպտիկական հատկություններով, մի խոսքով դա դինամիկ չէ։ Հիմա իմ լավ ընկերներից մեկը Ջոշուա Սիլվերը, որ Օքսֆորդի համալսարանի պրոֆեսոր էր, մշակել է մի ակնոց, այստեղ տեսնում եք, որը կարող է ժամանակի ընթացքում մի անգամ փոխվել։ Այսինքն երկու ապակիներ կան այստեղ, որը եւ հեղուկ կա մեջը լցված թափանցիկ, եւ այստեղից մարդիկ կարող են պտտել այս անիվը եւ փչել հեղուկը, մտցնել այս երկու ապակիների արանքը եւ երբ որ դուք սեղմում եք այդ հեղուկը, այդ երկու ապակիները կարող են փքվել ըստ ձեր պահանջի, ամեն աչք դուք կարող եք դուք ինքներդ դա անել եւ վերջապես երբ որ ամեն ինչ կարգին է, դուք արդեն փակում եք այս անցքերը եւ մկրատով կտրվում է այս թելը, այս խողովակը եւ հանվում է այս մեխանիզմը։ Սա հիմնականում այն տեղերի համար է, որտեղ աչքի բժիշկների համար չկան եւ շատ դժվար է մարդկանց համար ստանալ իրենց համար հարմարեցված ակնոցներ, օրինակ Աֆրիկայում շատ գյուղեր կան եւ այսպես դա շատ հետաքրքիր լուծում է, բայց սա իմիջիայլոց Ջոշան շատ բարի էր եւ նույնիսկ ինձ մի հատ նվիրեց, ուրեմն սա մի անգամ ծրագրավորվող ակնոց է, ցավոք սրտի սա նույնպես չի կարող թույլ տալ, որ ժամանակի ընթացքում փոխեք հեռավորությունը։ Ուրեմն մի ուրիշ խնդիր կա մարդու տեսանելիության մեջ, երբ որ տարիների ընթացքում թափանցիկ ներքին ոսպնյակը դառնում է ավելի ու ավելի ցրող եւ լույսը չի կարողանում անցնել մինչեւ ռետինան։ Սա մի նկար է, որտեղ համարյա ամբողջ լույսը ցրված է եւ մարդը չի կարողանում տեսնել։ Համարյա 50% կուրության պատճառներից մեկը սա է։ Բարեբախտաբար սրան շատ հեշտ լուծում կա, որը կոչվում է կատարակտի վիրահատում, ուրեմն ինչ են անում մարդիկ մշակում են պլաստիկից թափանցիկ ոսպնյակ, փոքրիկ ոտքերով, որ ես կբացատրեմ ինչի համար, հետո անցք են բացում աչքի մեջ եւ այս խողովակն են մտցնում եւ մաքրում են այդ ներքին ոսպնյակի տոպրակի միջին նյութը հանում են դուրս եւ դրա փոխարեն պտտում են, ոլորում են այս ոսպնյակը եւ մտցնում են անցքից, սեղմում են դեպի ներս, երբ որ այս ոլորված ոսպնյակը դուրս է գալիս այս անցքից, միանգամից բացվում է եւ այս փոքրիկ ոտքերով հենվում է տոպրակի պատերին, այնպես որ ոսպնյակի կենտրոնը հայտնվում է այնտեղ, որտեղ մեր նորմալ ոսպնյակը պիտի լիներ։ Այդ ժամանակ շատ պարզ տեսողություն է ստացվում, մարդիկ էլ քույր չեն, ցավոք սրտի սա նույնպես թույլ չի տալիս հեռավորության փոփոխություն կատարել։ Դրա համար որոշ հիմնարկություններ զարգացրել, մշակել են ոսպնյակների տեսակներ, որոնք, ասենք, օրինակ, այստեղ դուք ունեք երկու ոսպնյակ, շատ ճկուն լարերով իրար միացրած, եւ երբ որ սիլերի մկանները սեղմում են կամ ձգում են տոպրակը, ներքին ոսպնյակի տոպրակը, ապա կարող են այս երկու ոսպնյակները հեռացնել կամ մոտեցնել, դրանով փոխել իր ուժը։ Սակայն, ինչպես հիշում եք, շատ գիտնականներ համարում են, որ եթե տարիների ընթացքում մկանները թուլանան, ապա այս մեխանիզմը չի աշխատի։ Դրա համար
այդ հիմնարկությունները մեզ առաջարկեցին օգտագործել մեր ворսնյակները այս խնդրի համար։ Ուրեմն այստեղը որ ես պիտի խոսեմ գազարի մասին։ Ուրեմն մոտ 130 տարի առաջ Ֆրիդրիխ Ռեյնիցերը գազարի մնացուկներից առանձնացրել էր մի մոլեկուլ, խոլեստերոլ բենզոատը, եւ փորձում էր իր փոշուց ստանալ ապակի, այսինքն երբ որ փոշին տաքացնում էր, մտածում էր որ պետք է հալվի ու ստանա լույս, ստանա նորմալ հեղուկ։ Ուրեմն Ռենիցերը շատ զարմանում էր, որ ամեն անգամ տաքացնելուց ու սառացնելուց ստանում էր մի տեսակ տարօրինակ հեղուկ, որը շատ կաթի էր նման, եւ չէր հասկանում թե ինչի պետք է դա լինի։ Երբ որ նա ուղարկեց այդ նյութը Օտտո Լեմանին, Լեմանը միկրոսկոպով հետազոտեց նյութը եւ զարմանքով նշեց, որ այս հեղուկը բյուրեղների նման է, այսինքն իր հատկությունները նույնը չեն տարբեր ուղղություններով։ Եվ իրականում ինչի է այդպես, որովհետեւ այդ հեղուկները բաղկացած են ձգված մոլեկուլներից, այսպես սիգարի տեսքով, շատ փոքրիկ մոլեկուլներից, եւ բնականորեն բոլոր մոլեկուլները պարկած են նույն ուղղությամբ։ Եվ դա է պատճառը, ինչի այդ հեղուկի հատկությունները այս ուղղությամբ եւ այս ուղղությամբ նույնը չեն։ Եվ այդ ժամանակ այս հատկությունը, որը կոչվում է անիզոտրոպիա, միայն դիտվել էր բյուրեղների մոտ։ Դրա համար այս նյութերը կոչվեցին հեղուկ բյուրեղ, որտեղ միայն դա գիտեին մարդիկ։ Եթե գիտականորեն խոսենք, սրանք ուղղակի անիզոտրոպ հեղուկներ են, բյուրեղի հետ ոչ մի կապ չունի, բայց այդ ժամանակ մարդիկ միայն բյուրեղները գիտեին։ Մի խոսքով, մի ուրիշ հետաքրքիր հատկություն, որ շատ կարևոր է, դա նա է, որ երբ որ էլեկտրական դաշտ են կիրառում այս նյութերի վրա, այս մոլեկուլները պտտվում են, նրանք գերադասում են պարկել զուգահեռ էլեկտրական դաշտի ուղղությամբ։ Եվ այս փոքրիկ հատկությունը թույլ տվեց, որ ուղղակի հետաքրքիր նյութերից գազարի հիման վրա մարդիկ ստեղծեն գործիքներ, դիսպլեյներ, որոնք այսօր վաճառվում են մոտավորապես 100 միլիարդ դոլարի շուկայական գներով։ Այս գազարագույն մասը դա հեղուկ բյուրեղային դիսպլեյներն են, որոնք հիմնված են այդ երկու հատկությունների վրա, որ ես նշեցի, որ բոլորը նույն ուղղությամբ են պարկում եւ թեքվում են, երբ որ էլեկտրական դաշտ են տեսնում։ Հիմա պարզվում է, որ այդ նյութերը նաև շատ տարածված են մեր կյանքում։ Մեմբրանների, բջիջային մեմբրանները հեղուկ բյուրեղային հատկություններ ունեն։ Սինովիալ հեղուկը, որը լցվում է մեր ոսկորների արանքը, դա էլ ունի այդպիսի հատկություններ։ Մյուկուսը, երբ որ մենք ասենք գրիպ ունենք կամ մրսած ենք այդ հոսքը քթի մեջից, միելինը, որը իրականում այդ նյութերն են, որոնք պաշտպանում են աքսոնները, նեյրոնային կապերը, եւ այլն, նույնիսկ զրահապատ ջակետները, սարդերի ցանցը եւ օճառը հեղուկ բյուրեղային հատկություններ ունեն։ Ուրեմն, բայց մեր համար ինչն է ամենակարևոր, որ լույսը հեղուկ բյուրեղների մեջ տարածվում է տարբեր արագությամբ։ Ճակատը տարածվում է տարբեր արագությամբ։ Օրինակ, եթե մենք լույս ենք ուղարկում մոլեկուլների ուղղությամբ, դրանք արագ են գնում։ Երբ որ ուղարկում ենք ուղղահայաց ուղղությամբ, ապա շատ ավելի դանդաղ են գնում։ Եվ բնականաբար, եթե մենք էլեկտրական դաշտ ենք դնում եւ թեքվում ենք այդ էլեկտրական դաշտը եւ մոլեկուլները թեքվում են դրա հետ, ապա մենք կարող ենք լույսի արագությունը ղեկավարել։ Հիմա պատկերացրեք, մենք ունենք երկու ապակի, զուգահեռ ապակիներ, որի մեջ մենք լցրել ենք այդ մոլեկուլներից, որոնք բնականորեն պարկում են բոլորը նույն ուղղությամբ։ Երբ որ մենք լույս ենք ուղարկում, որի ճակատը հարթ է վերևից դեպի ներքև, այդ ճակատը չի շեղվում, որովհետև ամենտեղ նույն հատկություններն ունեն նյութերը։ Բայց եթե մենք կարողանանք էլեկտրական դաշտը այնպես կառուցենք, օգտագործելով հատուկ էլեկտրոդներ, որ ծայրամասերում դաշտը ուժեղ լինի, իսկ կենտրոնում թույլ, ապա այդ ժամանակ մենք կարող ենք ստանալ մոլեկուլներ, որոնք ծայրամասերում ուղղահայաց են, այսինքն էլեկտրական դաշտի ուղղությամբ են պարկած, իսկ կենտրոնում համարյա չեն շեղվել։ Բայց դա ինչ կնշանակի, որ եթե մենք տափակ ճակատով լույս գցենք ներքևից դեպի վերև, ապա ծայրամասերում լույսը արագ կտարածվի, այստեղ եւ այստեղ, իսկ կենտրոնում ավելի դանդաղ կտարածվի, այսինքն դուրս գալուց լույսի ճակատը կլինի թեքված։ Եվ այդ ժամանակ կկատարվի կիզակետում, ֆոկալիզացված։ Եվ այդ ժամանակ, եթե մենք էլեկտրական դաշտը փոխենք, կարող ենք այս վիճակից անցնել այս վիճակին, այսինքն մենք դինամիկ ձևով ժամանակի ընթացքում կարող ենք փոխել այս ոսպնյակի ուժը։ Հիմա սա մի ոսպնյակ է, որի մեջ ոչ մի շարժվող մասեր չկան, որը
շատ բարակ է, շատ թեթև, խոսում ենք միլիգրամների մասին, դրա էլեկտրական էներգիան անհրաժեշտ է 10 միկրովատի կողմերը եւ դա կառուցվում է մեծ դիսպլեյների ձևով, այնպես որ վերջում երբ որ կտրում ենք, դրա գինը ստացվում է չափազանց ցածր, այսինքն կարող ենք դա օգտագործել շատ տեղերում։ Եվ առաջի տեղերից մեկը բնականաբար հեռախոսներն էին, ոնց որ ասեցի, բջջային հեռախոսները։ Դրանից հետո մենք փորձեցինք աշխատել օֆթալմոլոգիայի մասնագետների հետ, որպեսզի տեղադրենք մեր ոսպնյակը աչքի մեջ։ Ուրեմն պատկերացրեք ունենք աչքը եւ ուզում ենք տեսնել մոտ տարածություն, մոտավորապես 25 սանտիմետր, կարթան էկրանները, որը ասենք 30 սանտիմետրի վրա են եւ ավելի հեռու, ասենք մեքենա վարելու ժամանակ։ Ուրեմն այդ ժամանակ, երբ որ կատարակտի վիրահատություն է տեղի ունենում եւ մենք եւ մեր գոլեգաները դնում են այդ պլաստիկ ապակին, ապա դրա հետ միասին դնում են նաեւ մեր ոսպնյակը, գազարի ոսպնյակը եւ հետո դիաֆրագմայի հետևում թաքցնում են էլեկտրոնային մասերը եւ այդ ժամանակ մենք կարող ենք տեսնել, որ տարբեր հեռավորությունների վրա մենք այս ոսպնյակով կարող ենք ադապտացիա անել եւ տեսնել տարբեր հեռավորություններ։ Ուրեմն տեսեք, եթե վերցնում ենք հասարակ մի ակնոց եւ նայում ենք 175 սանտիմետր հեռավորության վրա, հասարակ ակնոցով կամ ակնոց, որի մեջ դրել ենք մեր ոսպնյակը։ Իմիջիալոց lens vector-ը դա այդ հիմնարկություններից մեկն է, որ մենք հիմնել ենք, որպեսզի այդ ոսպնյակները վաճառեն։ Ուրեմն, երբ որ հեռու ենք, մոտարապես նույն որակի կտեսնենք տառերը։ Երբ որ մոտենում ենք, ասենք 100 սանտիմետր, տեսնում ենք, որ սովորական ակնոցը սկսում է ավելի մշուշոտ տեսնել։ Այն ժամանակ, երբ որ մեր ակնոցը հարմարվում է այդ հեռավորության փոփոխությանը։ Եթե մենք ավելի ենք մոտենում, օրինակ 50 սանտիմետր, ապա մեր ակնոցը մոտարապես նույն որակն է պահպանում, իսկ հասարակ ակնոցը արդեն համարյա ոչինչ չենք կարող տեսնել։ 33 սանտիմետրում իրավիճակը շատ ավելի վատ է սովորական ակնոցների համար եւ վերջապես կարդալու հեռավորությունը 25 սանտիմետր դուք կարող եք տեսնել, որ եթե ոչ մի բան չփոխվեր, սովորական ապակին սա կտեսնել, իսկ մեր ոսպնյակով կարող ենք սա տեսնել։ Բնականաբար կարող ենք հասնել, էլ ուրիշ ինչ կարող ենք դրանով անել, իմիջիալից այս էքսպերիմենտները հասել են մինչև խոզի աչքերին, դեռ մարդու աչքերի մեջ չենք տեղադրել, բայց այս process-ը պահանջում է վիրահատություն, կատարակտի վիրահատություն, որպեսզի աչքի ներսում դնի, որը այնքան էլ հաճելի process չէ։ Հիմա ուժեղ տենդենցիա կա, որ մարդիկ փորձեն մեր ոսպնյակները դնեն կոնտակտային ոսպնյակների մեջ, որովհետև այս ժամանակ վիրահատության կարիք չկա, եւ ընդհանրապես կոնտակտային ոսպնյակները հիմա շատ ուժեղ զարգացում են ապրում, իրենց մեջ մտցնում են էլեկտրոնիկա, որ տարբեր սակի հիվանդություններ դետեկտեն, օրինակ Google-ը աշխատում է մի սկզբունքի վրա, որտեղ կոնտակտային ակնոցը կարող է դիաբետի փոփոխությունները նկատել եւ ազդանշան ուղարկել, որպեսզի մարդու մեջ գտնվող արհեստական ձևով մտցված կապսուլներից դեղը արտադրվի ավտոմատ ձևով։ Մի խոսքով շատ հետաքրքիր զարգացումներ են հիմա կատարվում։ Մի ուրիշ հիմնարկություն, որ ես շատ լավ ճանաչում եմ, Mojo, առաջարկում է կոնտակտային ոսպնյակների մեջ նանո դիսպլեյ մտցնել, այնպես որ երբ որ դուք այս կոնտակտային ոսպնյակը դնում եք ձեր աչքին, դուք կարող եք ոչ միայն տեսնել իրական աշխարհը, այլ նաև կարող եք լրացուցիչ ինֆորմացիա ստանալ, որը կոչվում է, եթե թարգմանեմ, augmented reality, երևի ավելացված կամ ուժեղացված իրականություն, եւ դա կարող է շատ հետաքրքիր լինել, մասնավորապես իսկ խոսեմ մի քիչ ավելի ուշ տարբեր օգտագործումների համար։ Ուրիշ հիմնարկություններ փորձել են այդպիսի ակնոցներ ստեղծել, տխրահրճակ Google-ի ակնոցները, որոնք այդպես էլ հաջողության չհասան, Apple-ի ակնոցները եւ շատ այլ ակնոցներ, որոնք փորձում են համընկեցնել իրական աշխարհը թվային ինֆորմացիայի հետ։ Ուրեմն ինչի է դա կարևոր։ Նախ առաջին, օրինակի համար, եթե մտածում եք զինվորական կիրառությունների համար, սա կարող է շատ օգտակար լինել, որովհետև դուք կարող եք իմանալ լրացուցիչ ինֆորմացիա, թե ինչ է կատարվում դաշտում, բացի այն ինֆորմացիայից, որ դուք ձեր աչքերով եք տեսնում։ Վիրահատությունների ժամանակ, բժշկության ժամանակ շատ կարևոր է
որովհետև եթե դուք ռադիոգրաման վերցնում եք, նայում եք եւ սկսում եք վիրահատումը, մեծ չէ որ կարող եք իրար հետ համընկեցնել եւ վստահ լինել, թե որտեղ եք վիրահատությունը կատարում, բայց եթե դուք ակնոցներ ունեք, որը թույլ է տալիս տեսնել իրական պատկերը եւ դա համընկեցնում է ռադիոգրաֆիայի պատկերի հետ, այդ ժամանակ վիրահատական process-ները կարող են շատ ավելի էֆեկտիվ լինել։ Հիմա խնդիրը հետեւյալն է, որ նույնիսկ առողջ մարդկանց մոտ այս ավելացված իրականության ակնոցները լուրջ խնդիր ունեն ակոմոդացիայի։ Ինչու՞մն է խնդիրը։ Ուրեմն պատկերացրեք, սա մեր աչքն է, եւ պատկերացրեք, որ մենք նայում ենք մի մոտ օբյեկտ։ Եթե մենք մոտ օբյեկտ ենք նայում, եւ եթե դուք հիշում եք միջև այս ես ինչ եմ ձեզ պատմել, դա նշանակում է, որ մեր ներքին ոսպնյակը պետք է լավ փքված լինի, որ ուժեղ լինի, որ կարողանա ճառագայթները բեկի եւ կառուցի պատկերը մեր ռետինայի վրա։ Հիմա, եթե մենք ուզում ենք մի լրացուցիչ թվային ինֆորմացիա ավելացնել, ես այստեղ ընտրեցի Պոկեմոնը, ապա մենք կարող ենք մի դիսպլեյ վերցնել, փոքրիկ դիսպլեյ, միկրո դիսպլեյ, ոսպնյակ, երկու հայելի, սա պետք է լինի կիսաթափանցիկ հայելի, եւ այդ ժամանակ մենք կարող ենք օգտագործել այս 3 ոսպնյակները, 1, 2, որը մեր կորնեան է, եւ 3, որը մեր ներսի ոսպնյակն է։ Այս 3 ոսպնյակներով մենք կարող ենք Պոկեմոնի պատկերն էլ կառուցել ռետինայի վրա։ Այնպես որ շատ լավ է, ամեն ինչ կարգին է, մարդը կարող է տեսնել եւ Kiwi, որը շատ մոտ է, եւ Պոկեմոնի պատկերը։ Հիմա պատկերացրեք, որ մարդը ուզում է տեսնել նայել դեպի հեռուն։ Եթե հեռուն ենք նայում, ինչպես հույս ունեմ հիշում եք իմ պատմածներից, ապա այդ ժամանակ մեր ներքին ոսպնյակը պետք է տափակի, որպեսզի հեռու պատկերը կառուցի, հեռու օբյեկտի պատկերը կառուցի ռետինայի վրա։ Բայց այդ ժամանակ մեր Պոկեմոնի պատկերը կշեղվի։ Այնպես չէ, որովհետև մենք քանի որ ուժեղ էր այս ոսպնյակը, մենք կարողանում ենք պատկերը կառուցել ռետինայի վրա։ Հիմա եթե այս ոսպնյակը թույլ է, ապա Պոկեմոնի պատկերը այստեղ կհայտնվի։ Դրա համար մարդիկ չեն կարողանում հարմարվել այս ավելացված ու ուժեղացված իրականության ակնոցներում, որ տեսնեն տարբեր հեռավորություններ եւ միաժամանակ պահեն նույն պատկերը, թվային պատկերը։ Եվ սա վերաբերվում է նաեւ երիտասարդներին, ես կասեի ավելի առաջի հերթին երիտասարդներին։ Այնպես որ այդ խնդիրը մնում է եւ լուծումներից մեկը այն է, որ մենք փորձենք այս ոսպնյակը ուժեղացնենք, այնպես որ պատկերը հետ բերենք դեպի ռետինա։ Եվ դրա, քանի որ սրանք պետք է լինեն քիչ էներգիա ծախսող թեթև ոսպնյակներ, դրա համար բնական է, որ առաջի հերթին մենք խոսում ենք ոսպնյակների մասին, որոնք կլինեն թեթև, որոնք չեն ունենա շարժվող մասեր, որովհետև այս ակնոցները կարող են ընկնել, կարող են տեղափոխվել, պետք է լինեն թեթև, բարակ, շատ քիչ էներգիա պետք է ծախսեն, որովհետև կարիք չի լինի հաճախ իրենց լիցքավորել եւ պետք է լինեն ցածր գնի, որովհետեւ մենք ուզում ենք սա տարածվի բոլորի համար։ Այնպես որ այստեղ նույնպես մենք փորձում ենք օգտագործել մեր գազարային ոսպնյակը, որ լուծենք այս խնդիրները։ Ուրեմն ես սրանով կփորձեմ վերջացնեմ 4 եզրահանգումներով, եթե դուք ինձ թույլ տաք։ Առաջինը դա նա է, որ ես հույս ունեմ, որ կարողացա ցույց տալ, որ բնական գիտությունները, մասնավորապես ֆիզիկան, շատ հետաքրքիր է անկասկած եւ կարող է նաեւ օգտակար լինել եւ բնական գիտությունների մեջ կրթությունը ձեզ հնարավորություն է տալիս սովորել խնդիրներ լուծել, ձեզ հնարավորություն է տալիս վերլուծական եւ քննադատական մտածելակերպ, որը ծայրահեղ կարեւոր է։ Ինչի, որովհետեւ ձեր կյանքում կարող են շատ չնախատեսված երևույթներ հանդիպել եւ թող ստի ամեն ինչ չէ, որ մենք կարող ենք կարգավորել եւ կառավարել, դրա համար պետք է ուղղակի պատրաստվել, իսկ այդ պատրաստվելը դա լինում է այս ընդունակությունները սովորելով եւ այդ ժամանակ դուք պատրաստ կլինեք, եթե ինչ-որ նոր իրավիճակ լինի, գնահատեք այդ իրավիճակը ինչպես որ պետք է եւ օգտագործեք առիթները։ Շատ առիթներ կարող են լինել, որ դուք պատրաստ չլինեք։ Դրա համար այս հատկությունները ծայրահեղ կարևոր են։ Ուրեմն երկրորդը, եւ երևի մի ֆիզիկոս ընկերները չեն սիրի դա, ես անկեղծորեն մտածում եմ, որ բոլոր տեսակի մասնագիտությունները կարող են շատ հետաքրքիր լինել։ Բնականաբար ես ավելի շատ
հակված են դեպի մտավոր մասնագիտությունները, բայց դա բոլորովին չի նշանակում, որ այսինքն ձեռքի աշխատանքը եւ այլ աշխատանքները ավելի քիչ կարեւոր են։ Ուղղակի ես գիտեմ մտավոր աշխատանքը եւ գիտեմ, որ դա կարող է լինել շատ հետաքրքիր եւ դա կարող է բերել եւ հաճույք, եւ տնտեսական ապահովություն, եւ օգտակարություն։ Իմիջիալից ես սովորել եմ իմ տղայից մի քանի տարի առաջ եւ մոտավորապես 10 տարեկան էր, հարցեցի ինչ մասնագիտություն կուզես ընտրել, նա ասաց դեռ չգիտեմ, բայց կուզեի որ սիրեի այդ մասնագիտությունը, որ այդ մասնագիտությունը թույլ տար ես տնտեսապես ապահով լինեի եւ դա օգտակար լիներ մարդկանց։ Ճիշտ ասած դրանից ավել բան չեմ էլ կարող ավելացնել, բայց ելի եմ ասում, տարբեր տեսակի մասնագիտություններ ոչ միայն բնական գիտությունների մեջ կարող են ծայրահեղ հետաքրքիր լինել, դրա համար ուղղակի պետք է հետաքրքրասեր լինել, ունենալ մոտիվացիա, պատասխանատու ձևով աշխատել, սովորել եւ երբ որ ասենք ուզում եք մի մասնագիտություն ընտրել, ուղղակի պետք է առաջի խոչընդոտը անցնել, հետո նոր որոշել, ձեզ դուր է գալիս թե չէ։ Գիտեք, հաճախ ինձ ասում են, «Օ, ֆիզիկան, ես չեմ սիրում ֆիզիկան»։ Ես ասում եմ, «Իսկ դուք ասենք մամիկոնին սիրում եք»։ Մարդկանց առաջի ռեակցիան է, բայց ես չեմ ճանաչում մամիկոնին, ինչպես կարող եմ ասել, սիրում եմ թե չեմ սիրում։ Եվ իմ պատասխանը, իսկ դուք ինչ է մտածում եք, դուք ֆիզիկան ճանաչում եք, այնքան որ կարող եք ասել սիրում եք կամ չեք սիրում։ Այնպես որ ամեն մասնագիտություն ունի իր առաջնային խոչընդոտը, եթե դուք ունեք այդ մոտիվացիան, դուք կարող եք հաղթահարել դա եւ դրանից հետո կորոշեք սիրում եք թե չեք սիրում։ Եվ ընդհանրապես կրթության հետ կապված ես համոզված եմ, որ աշխարհը գնում է դեպի լավ ուղղությամբ, ինչքան էլ ցավալիորեն շատ դժբախտ իրավիճակներ կարող են լինել։ Գիտեք, 250-260 տարի առաջ դեռ հարց կար, արդյոք ստրկատիրությունը լավ է թե ոչ։ Բարեբախտաբար այսօր այդպիսի հարց արդեն չկա եւ ավելի ու ավելի երկրների տնտեսությունները հիմնվում են գիտելիքների վրա։ Օրինակ մասնավորապես այն երկրները, որտեղ շատ բնական հումքեր չկա, որպես Հայաստանը, ես կարծում եմ ուղղակի ընտրություն չկա, որ տնտեսությունը պետք է հիմնականում հիմնվի գիտելիքների վրա։ Եվ բնականաբար տնտեսությունը, որպեսզի առողջ լինի, պետք է ունենա բաց մրցակցական բնույթ, այլ ոչ թե փակված լինի մոնոպոլիաներով, որովհետև փոքր եւ միջին հիմնարկությունները դրանք մարդու օրգանիզմի մեջ արյունատար երակներն են եւ շատ ավելի կարեւոր են, քան թե մեծ հիմնարկությունները։ Եվ բնականաբար, որպեսզի մարդիկ անդամագրվեն այս ուղղությանը, պետությունը պետք է լինի օրինական, արդար եւ գիտության վրա հիմնված, այսինքն ղեկավարվի ողջամտության եւ կարեկցանքի սկզբունքներով, իսկ դա արվում է կրթության միջոցով։ Եվ իմ ամենակարևոր եզրահանգումը վերջին, ես կարծում եմ, որ ոչ մի ողջամիտ մարդ չի կարող հավակնել, որ ինքը ունի բացարձակ ճշմարտությունը։ Դա բնականաբար առաջինը ինձնից է սկսում, ես պատմում եմ ձեզ իմ փորձը, բայց ես բոլորովին վստահ չեմ, որ այնինչ ասում եմ կարող է ձեզ բոլորին վերաբերվել, այնպես որ դուք պետք է ինքներդ ունենաք ազատամիտ մոտեցում եւ ամենակարևորը անալիտիկ, վերլուծական եւ քննադատական մտածելակերպ, որ տեսնեք թե իմ ասածներից որն եք դուք վերցնում, որն եք օգտագործում եւ որը չէ։ Ուրեմն այսպեսով ես վերջացնում եմ իմ ուրեմն ներկայացումը եւ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։